Այսօր իմ քարոզը վերնագրել եմ այն լրումը, այն ամբողջացումը, որ ամեն ինչ լցնում է ամեն ինչում։ Այն լրումը, այն ամբողջացումը, որ ամեն ինչ լցնում է ամեն ինչում։ Սա շատ կարևոր բան է, սիրելիներս։ Մենք ամիսներ առաջ խոսեցինք Քրիստոս ձեր մեջ։ Մենք տեսանք, որ առաջի Կորինթացիս 2-րդ գլխում Պողոս առաքյալը խոսում է, որ կա մի գաղտնիք, որ այս աշխարհի իշխանները չգիտեն։ Առաջի Կորինթացիս 2:8-6-ն է, որ կա մի գաղտնիք, որ այս աշխարհի իշխանները չգիտեն, որ եթե իմանային իրանք փառքի Տիրոջը խաչը չէին անի։ Ու խոսքը վերաբերվում էր ոչ թե այս աշխարհի իշխաններին, Հերովդեսին ու Պիղատոսին, այլ խոսքը վերաբերվում է Սատանային ու նրա ծառաների մասին, որտեվ Եփեսացիների թղթում Պողոս առաքյալը ասում է, այս աշխարհի իշխանը կուրացնում է անհավատների մտքերը, որ իրանք ճշմարտությունը չճանաչեն։ Ու մենք տեսանք, որ Սատանան իր իշխաններով հանդերձ չգիտեր մի բան, կար մի գաղտնիք, որ ինքը չգիտեր, որ եթե իմանար ինքը փառքի Տիրոջը չէր խաչը հանի։ Ու Կողոսացիների առաջի գրքում Պողոս առաքյալը խոսում է այս գաղտնիքի մասին, ասում է, այս գաղտնիքը, որ հայտնվեց եկեղեցուն, հիմա դարեր հետո սրբերին, սա է Քրիստոս ձեր մեջ։ Այսինքն, ինչ էր նախատեսել Աստված, որ տալով իր մի որդուն, ցանելով Քրիստոսին, ինքը ունենալու է միլիոնավոր մարդիկ այս երկրի վրա, հարյուրավոր մարդիկ Եղեգնաձորում, ու մեջ Քրիստոսը բնակվում։ Բայց սա մի մասն է խորհրդի, որովհետև խոսքը չի ասում Քրիստոս քո մեջ, խոսքը ասում է Քրիստոս ձեր մեջ։ Խոսքը չի ասում, որ սա հայտնվեց որոշներին, օծյալներին, անհատներին, ասում է սա հայտնվեց եկեղեցուն։ Ես այսօր սիրելիներս ուզում եմ խոսել եկեղեցու մասին։ Ես այսօր ուզում եմ խոսել եկեղեցու զորության մասին, բայց մենք հերթով քայլ առ քայլ կգնանք։ Թե ինչ է աղոթում Պողոս առաքյալը ու ուր է հասցնում իր աղոթքը Պողոս առաքյալը ու ուր է հասցնում իր խոսքը Պողոս առաքյալը, սիրելիներս։ Մեր կյանքի կենտրոնում ընկած Աստծո խոսքը, սիրելի քույր եղբայրներ։ Մենք չենք ապրում երևույթով, մենք ապրում ենք լսելով ու հավատքով։ Մեր նոր ժողովրդի համար, որպեսզի ավելի պարզ լինի։ Երբ որ Ադամը մեղ գործեց, հների համար էլ որպեսզի պարզ լինի, ու Աստված եկավ, Ադամը թաքնվեց։ Ասեց, ինչի ես թաքնվում։ Ասեց, տեսա, որ մերկ եմ ու թաքնվեցի։ Տեսա, որ մերկ եմ ու թաքնվեցի։ Աստված Ադամին ասեց, ով ասեց քեզ, որ դու մերկ ես։ Ադամը ասեց, տեսա, որ մերկ եմ, Աստված ասեց, ով ասեց քեզ, որ դու մերկ ես։ Ինչի Աստված ասեց, ով ասեց քեզ, որ դու մերկ ես։ Որովհետև երբ որ Աստված ստեղծում էր մարդուն, Աստված նախատեսել էր, որ մարդը պիտի առաջնորդվի լսելով, ոչ թե տեսնելով, ում լսելով, իր արարչին լսելով։ Աստված չի նախատեսել, որ դու առաջնորդվես քո տեսողությամբ։ Ադամը ասեց, ես տեսա, որ մերկ եմ։ Աստված ասեց, բայց ես քեզ ասել եմ, որ դու առաջնորդվես տեսնելով։ Թե ես քեզ ասել եմ, որ դու առաջնորդվես լսելով։ Շատերի խնդիրը, նաև շատ հավատացյալների խնդիր կայանում է նրանում, սիրելիներս, որ իրանք առաջնորդվում են տեսնելով, ոչ թե լսելով։ Դե ես տեսնում եմ իմ հիվանդությունը, բայց Աստված ասել է արդեն, որ դու առողջ ես։
Հավատքը տեսնելուց է ու տեսնելը երևույթից, տենց է գրած Աստծո խոսքում, չէ, հավատքը տեսնելուց է ու տեսնելը Facebook-ից, տենց է գրած Աստծո խոսքում, ոչ, հավատքը տեսնելուց է ու տեսնելը լուրերից, հավատքը տեսնելուց է ու տեսնելը YouTube-ից, դուք տենց բան կարդացել եք Աստծո խոսքում, բա ինչ է գրած, հավատքը լսելուց է ու լսելը Աստծո խոսքից, Աստված նախատեսել է, որ իր զավակները առաջնորդվեն իրեն լսելով, խոսքը լսելով։ Սա է պատճառը, որ Աստված Ադամին ասեց, ով քեզ ասեց, ով ես ասել եմ քեզ, որ դու մերկ ես, չէ, բա ինչի մասին է խոսքը, ով քեզ ասեց, որ ես խնդրից լուծում չկա, ես ասել եմ քեզ տենց ման, չէ, բա ինչի ես դու տենց մտածում, ով ասեց քեզ, որ դու հիվանդ ես, բժիշկը, իսկ ես ինչ եմ ասել, որ իմ վերքերով դուք արդեն բժշկված եք, հալելույա, հալելույա, փառք մեր Տիրոջը, ինչով ենք մենք առաջնորդվում, սիրելիներս, կամ Աստծո խոսքով, կամ երևույթով, որտեղ է մեր անհաջողությունը, պատճառը, որ մենք առաջնորդվում ենք երևույթով, մինչև չտեսնեմ չեմ հավատա, իսկ Աստված ասում է պիտի լսես, որ հավատաս, մեր հավատքի հիմքը խոսքն է, խոսքը, ու հիմա մենք իրար հետ նայում ենք խոսքը, դու այն չես, ինչ որ տեսնում ու զգում ես, դու այն ես, ինչ որ խոսքն է ասում քո համար, վերստին ծնված քրիստոնյայի համար խոսք ասում է, որ դու արդար ես, բայց ես չեմ զգում, խոսք ասում է, որ դու Աստծո զավակ ես, բայց ես չեմ զգում, ինչ կապ ունի դու ինչ ես զգում, սիրելիս, ինչ կապ ունի, ինչ է զգում իմ աղջիկը, երբ որ առավոտյան արթնանում է, միգուցե իր անկերուհու տանը, ինչ կապ ունի, ինքը էլ չի զգում, որ իմ աղջիկն է, ուրեմն իմ աղջիկը չի, տենց չի, չէ, ինչ կապ ունի, դու ինչ ես զգում, երբ որ առավոտյան արթնանում ես, եթե խոսք ասում է, որ դու արդար ես, դու արդար ես, եթե խոսք ասում է, որ դու Աստծո զավակ ես, դու Աստծո զավակ ես, եթե խոսք ասում է, որ դու սուրբ ես, դու սուրբ ես, բա իմ գործերը, թող քո գործերը փոխվեն ըստ խոսքի, թող քո միտքը նորոգվի ըստ խոսքի, մեր կյանքի հիմքը խոսքն է, սիրելիներս, խոսքը, ու ես ասեմ, մենք վերջում աղոթք ենք անելու, ու կլինեն մարդիկ, ում համար ես անհատական աղոթք եմ անելու, ու ես այսօր իմ քարոզ ուզում եմ լինի հիմք քո համար, որ դու ասես Տեր, ես ինչքան էի հեռացել խոսքից, ինչքան էի սկսել իմ աչքի երևույթով գնալ, ինչ ասում Աստծո խոսքը, երևույթով չենք շարժվում, ապա հավատքով, երևույթով չենք շարժում, սա հավատացյալների մասին է գրած, աշխարհիկ մարդիկ լավ էլ երևույթով են շարժվում, ինչ ասում Պողոս առաքյալը, երևույթով չենք շարժվում, հապա հավատքով, երևույթը ցույց է տալիս, որ դու հիվանդ ես, քո հավատքը գոռում է, որ դու բժշկված ես, դու կասես, ով ես, ինչ ես ասում, մենք սովոր ենք, տեսանք, ասեցինք էտա, երևույթը ցույց է տալիս, որ քո գրպանում փող չկա, դու աղքատ ես, խոսք ասում է, որ նա աղքատացավ, որ դու հարստանաս, երևույթը քեզ ասում է, չկա, մի տուր, խոսք ասում է, չկա, տուր, որ ունենաս, գիտեք, Աստվածաշունչը ու այս աշխարհը, իրանք լրիվ հակադրություններ են, աշխարհը ասում է չունես վերցրու, Աստծո խոսքը ասում է չունես տուր, լոգիկայից դուրս է, իսկ լոգիկայի մեջ է կարմիր ծովի բացվելը, իսկ լոգիկայի մեջ է կույսի հղիանալը, իսկ լոգիկայի մեջ է մեռած մարդու հարություն առնելը,
Աստված լոգիկայից վեր է սիրելիներս։ Եկեք Աստծուն մեր փոքր ուղեղի մեջ չփորձենք տեղավորել։ Ինքը ավելին է, ինքը ավելի վեր է։ Ու եկեք այսօր սիրելիներս, սա նախաբան է, սիրելի քույր եղբայրներ, որ ես արեցի բոլորիս համար։ Հիմքը քո ու իմ կյանքի Աստծո խոսքն է։ Եթե դու չես կարդում խոսքը, քո կյանքի հիմքերը թույլ են, խարխլված են։ Այսօր 2-3 տարվա մեջ երևի միակ օրն է, որ ես որոշել եմ այսպիսի Աստվածաշունչ բերեմ, որ դու տեսնես խոսքն է։ Իմ Աստվածաշունչը էլեկտրոնային է, բայց այսօր ես որոշել եմ այսպիսի Աստվածաշունչով քարոզեմ։ Խոսքը մեր կյանքի հիմքն է։ Սրա համար են հավատացյալները կարդում խոսքը։ Սրա համար իրանք խոսքից դուրս չեն գալիս։ Սրա համար են իրանք մտորում խոսքի վրա։ Սրա համար են իրանք խոսում խոսքը։ Խոսքը կարդալը մի բան է, խոսքի մասին մտորելը մի բան է, խոսքը խոսելը մի բան է։ Ժամանակն է եկել, որ մենք խոսքը խոսենք։ Ամեն։ Ոչ թե խոսենք այն, ինչ որ տեսնում ենք, այլ խոսենք այն, ինչ որ խոսքն է ասում։ Որովհետև երբ որ դու խոսես այն, ինչ որ խոսքն է ասում, կփոխվի այն, ինչ որ տեսնում ես։ Միգուցե դու տեսնում ես մի փոքր տնակ, որտեղ որ ապրում ես, բայց խոսքը ասում է, որ նա աղքատացավ, որ դու հարստանաս։ Երբ որ դու խոսում ես խոսքը, ասում ես Տեր Հիսուս, քո պատճառով ես հարուստ եմ։ Տեր Հիսուս, քո պատճառով ես առողջ եմ։ Տեր Հիսուս, քո պատճառով ես սուրբ եմ։ Քո պատճառով ես արդար եմ։ Քո պատճառով ինչ ուզում ես դիր ընդեղ։ Ինչ ինքը արել է քո համար։ Երբ որ դու սկսում ես խոսել խոսքը, չնայած իրավիճակին դու խոսքն ես խոսում, չնայած իրավիճակին դու խոսքն ես հռչակում, քո կյանքը փոխվում է։ Դու այն ես, ինչ երեք խոսել ես։ Վաղը դու ընդեղ ես լինելու, ինչ որ այսօր ես խոսելու։ Ամեն։ Եկեք անկեղծ լինենք, եկեք նայենք մեր իրավիճակներին։ Ինչ ասում խոսքը, ինչ ենք խոսում մենք։ Մենք ոչ թե այնտեղ ենք, ինչ որ խոսքն է ասում, սիրելիներս։ Մենք այնտեղ ենք, ինչ որ մենք ենք ասում։ Եթե դու չես ասում խոսքը, եթե դու չես խոսում խոսքը, եթե դու չես հավատում խոսքին, մի էլ սպասի, որ քո կյանքում կլինի այն, ինչ որ խոսքն է ասում։ Այս շատ էլ որ խոսքը ասում է, որ դու բժշկված ես։ Բայց դու ամեն օր խոսում ես քո հիվանդությունից, դու ամեն օր փառաբանում ես քո հիվանդությունը, դու ամեն օր բարձրացնում ես քո մեծ հիվանդությունը, բերում ես քո փոքր Աստծու մոտ քո մեծ հիվանդությունը։ Ու կարծես թե Աստված չգիտի այդ փոքր հիվանդության մասին, այդ մեծ Աստված գիտի, բայց Աստված գործում է համաձայն քո խոսքերի, քո հավատքի ու իր խոսքերի։ Մեզ մեկ թվում է, թե մեր խնդիրը մեծ է, մեր Աստված բջուր Աստված է։ Չէ որ իմ ափով ես երկինքն եմ չափում։ Չէ որ Աստծո ստեղծած հրեշտակը կանգնում է ծովի մեջ ու ծովը իր ծնկներից է։ Չէ որ մեր Աստված անսահման է, սիրելիներս։ Երկինքը, որ ինքը իր ափով չափում է, Աստված մի ծեր բուջուր պապիկ չի, ինչ որտեղ նստած։ Գավազանով հենց Անդոն Սխալանի խփի գլխին։ Տենց չի։ Աստված անսահման է, ու Աստված պապիկ չի, ասեմ իմանաք։ Երիտասարդ տղա է։ Աստված իր ափով չափում է տիեզերքը, գալակտիկաները, միլիարդավոր գալակտիկաներ կան։ Այդ միլիարդավոր գալակտիկայի մեջ մեր գալակտիկան է։ Մեր գալակտիկայի մեջ միլիարդավոր մոլորակներ կան, որի մեջ մեր
բուջուր մոլորակն է։ Այդ բուջուր մոլորակի վրա մի հատ բուջուր Հայաստան, քարտեզի վրա չի երևում։ Որ ուրիշ երկրի մարդկանց ասում ես Հայաստան, ասում են մենք չգիտենք, մենք գիտենք, բոլորը գիտեն հայերին ու սիրում են։ Դա սուտ է։ Այնքան մարդ չգիտի Հայաստանը որտեղ է։ Ասում եմ որտեղ է, քարտեզը տալիս է սենց նայում է, ասում եմ հեսա Վրաստանը, հեսա Ադրբեջանը, բա որտեղ է, ասում ես էй բուջուր այդ են, մեզ են բուջուր են որ չերում, էդի Հայաստանն է։ Այդ բուջուր Հայաստանում կամ այդ բուջուր Եղեգնաձոր։ Այդ բուջուր Եղեգնաձորում մի հատ բուջուր տուն։ Իրա բուջուր խնդիրով։ Ու այդքան մեծ Աստված մենք փոքրացնում ենք այդ բուջուր խնդիրը մենք մեծացնում ենք։ Ինչի՞։ Մենք փորձում ենք մեր երևույթով դատել, մեր մտածելակերպով։ Հիմքը խոսքն է։ Ամեն։ Ես էլ իմ քարոզին չեմ ասել։ Եփեսացիս 1:15, սա նախաբաններ, սիրելիներս։ Եկեք իրար այդ խոսքը նայենք։ Դրա համար, եթե ուզում ես իմանաս ինչի համար, պետք է կարդաս Եփեսացիս առաջի գլուխը մինչև 15-րդ խոսքերը, հա? Տանը կկարդաս։ Այսինքն ինչ որ բան է խոսում ընդեղ, հետո ասում է դրա համար։ Ինչ է խոսում Պողոս առաքյալը, տանը կկարդաս։ Եփեսացիս 1:1-ից մինչև 15, Եփեսացիս նամակը գտնվում է Գաղատացիից հետո։ Դրա համար, բացել եք բոլորդ, կարդում ենք իրար հետ։ Դրա համար ես էլ լսելով Տեր Հիսուսի հանդեպ ձեր ունեցած հավատքի եւ բոլոր սրբերի հանդեպ սիրո մասին ձեր համար գոհություն հայտնելուց չեմ դադարում, ձեր իմ աղոթքներում հիշելով։ Ասում է Աստծո խոսքը։ Որպեսզի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, իրեն ճանաչելու համար տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգին։ Մի քիչ առաջ գնանք, որ ձեր սրտի աչքերը լուսավորվի եւ ճանաչեք, թե ինչ է նրա կոչման հույսը։ Պողոս առաքյալը 2000 տարի առաջ աղոթել է իմ ու քո համար։ Եվ դա գրված է Աստծո խոսքում, որ քո ու իմ սրտի աչքերը լուսավորվի ու մենք հասկանանք, թե ինչ է նրա կոչման հույսը։ Գիտեք, քանի անգամ եմ կարդացել ու անցել ու չեմ հասկացել այս նախադասությունը։ Երեկվանից Տերը բացում է։ Ժամերով Տերը բացել է այս խոսքը։ Պիտի քո սրտի աչքերը լուսավորվի։ Մեր սիրտն էլ աչքեր ունի։ Մեր սիրտն էլ լուսավորվելու կարիք ունի։ Մեր սիրտն էլ է քարանում։ Մեր սիրտն էլ է տխրում։ Մեր սիրտն էլ է վիրավորվում։ Մեր սիրտն էլ է փակվում։ Նայում ես, մարդիկ սիրտները փակ։ Ասում աղոթում եմ, որ քո սրտի աչքերը լուսավորվի ու առաջի բանը, երբ որ քո սրտի աչքերը լուսավորվի, մենք այսօր աղոթք ենք անելու։ Ասելու ենք Տեր, լուսավորի մեր սրտի աչքերը։ Ու երբ որ քո սրտի աչքերը լուսավորվի, առաջի բանը, որ դու տեսնելու ես, որ դու հասկանալու ես սիրելիս, սա որ դու ճանաչելու ես, թե ինչա նրա կոչման հույսը։ Ամեն մեկը ծնվում է կոչումով։ Չկա մարդ, որ ուղղակի ծնվել է, թե ես պատահական տենց ծնվեցի։ Միգուցե քո հոր ու մոր համար դա պատահականություն է եղել, բայց Աստված նախատեսել էր քո ծնունդը սիրելիս։ Դե ինձ չէին ուզում, ինքը ուզել է, որ ինքը ջուզեր դու ծնված չէր լինի։
Դես անհաջողակ եմ, բայց գիտեմ դու հաղթող ես, միլիարդավոր սերմնաբջիջներից դու ես հաղթել։ Փաստորեն դու կարևոր մեկն ես։ Բայց գիտեմ ես այդքան էլ կարևոր չեմ, դու սխալ գիտես։ Դու կարևոր մեկն ես։ Դու պատահականություն չես։ Դու անպետք մեկը չես։ Դու կարևոր մեկն ես։ Դու սիրված մեկն ես։ Ոնց ես սիրված եմ, այո, Աստված քեզ սիրում է։ Ու այդ սերը ապացուցվել է իր որդուն քո համար տալով։ Հիսուսն է եկել քո համար խաչվել։ Ու ամեն մեկի համար կա ճանապարհ պատրաստած։ Եվ սա կոչվում է կոչում։ Մենք 3 ծառայություն խոսել ենք սրա մասին։ 3 ծառայություն։ Հետ գնացեք մեր YouTube-ի ալիքում կա ու լսեք։ Որն է քո պարգևը, որն է քո կոչումը, ինչի համար ես ծնվել։ 3 ծառայություն ենք խոսել։ Ու Պողոս Տառաքյալը ասում է, ես աղոթում եմ, որ քո սրտի աչքերը լուսավորեն, որ դու հասկանաս որն է նրա կոչման հույսը, այսինքն նա Տերը ամեն մեկիս կոչում է տվել։ Ու այդ կոչման հետևում կա կանգնած հույս։ Ինքը հույս ունի, որ այն կոչումը, որը որ տվել է արփիկին, ու արփիկը կքայլի այդ կոչման մեջ, դա պտուղ է տալու։ Նա հույս ունի, որ դու քայլելով քո կոչման մեջ ինչ որ բան փոխվելու է։ Աստծո խոսքը ասում է, որ մենք լույս ենք։ Ասում է դուք եք երկրի լույսը։ Ու եթե հավատացյալը ունի կոչում լինելու լույս, Աստված հույս ունի, որ այդ լույսը լուսավորելու է իր հարևաններին, ոչ թե հակառակը։ Աստծո խոսքը ասում է դուք եք երկրի աղը։ Աստված հույս ունի, որ այդ կոչման մեջ, որ դու ապրես, քո բարեկամները տեսնելու են քո համը, ասելու են, չէ, ինչ որ բան է կատարվում այս տղու հետ, ես ինչ որ լավ բան, ես էլ եմ ուզում այդ, ամեն մեկը կոչում ունի, ու ամեն մեկի համար Աստված ունի կոչման հույս, ամեն կոչումը այն ճանապարհն է, որի մեջ մենք ապրում ենք, պիտի ապրենք։ Կոչումը այն ճանապարհն է, այն տեղը, որի համար Աստված նախատեսել է, որ մենք ապրենք ու այդպես ապրենք։ Բայց դրա համար Աստված մեզ տալիս է պարգևներ։ Կոչումը պարգևի համար չի, պարգևն է կոչման համար։ Եթե ինչ որ մեկի կոչումը մարդկանց փրկությունն է, ինքը ունի ավետարանչի պարգև, քարոզելու պարգև։ Եթե ինչ որ մեկի կոչումը մարդկանց սովորացնելն է, ինքը ունի ուսուցչի պարգև։ Պարգևը կոչման համար է, սիրելիներս, որպեսզի ամեն մեկը իր կոչման մեջ հաջողակ լինի։ Աստված տալիս է պարգևներ, որ իր զավակները իր կոչման հույսը արդարացնեն։ Հասկանում եք, մենք ամեն ինչ ունենք Իրանից։ Դուք ասես, ես պարգև չունեմ։ Ո՞վ է ասում։ Եփեսացիների 4-րդ գլուխ վեր բարձրացավ երկինք, գերի վերցրեց գերությունը եւ մարդկանց պարգևներ տվեց։ Բացառություն չկա։ Հայկը բացառություն չի։ Բոլորին պարգևներ տվեց։ Չկա մեկը, որ պարգև չունի։ Չկա մեկը, որ ծնվել է աննպատակ։ Չկա այդպիսի մարդ։ Բոլորը ունեն կոչում ու բոլորը ունեն պարգևներ։ Ուղղակի պետք է բացահայտել, սիրելիներս։ Պետք է հասկանալ, պետք է ուսումնասիրել, պետք է օգտագործել։ Պարգևի հիմքը, լավ, ես պարգև ունեմ,
Ինչ որ մեկը ունի մարգարեի պարգև, ինչ որ մեկը ունի ավետարանչի պարգև, բայց չի գործում։ Որպեսզի պարգևը գործի, կա երկու գործոն. պատրաստակամությունը ու նվիրումը։ Պարգևը ինքն իրան չի գործում։ Ես բացահայտեցի իմ պարգևը, բայց ես պատրաստակամ չեմ եկեղեցում ծառայեմ իմ պարգևով։ Ես չունեմ նվիրում։ Մենք տեսնում ենք մեր եկեղեցում պարգևներ, որ չեն ծառայում։ Ինչի? Չկա պատրաստակամություն ու չկա նվիրում։ Մենք տեսնում ենք մեր եկեղեցում պարգևներ, որ ծառայում են։ Ինչու? Կա պատրաստակամություն ու կա նվիրում։ Եթե չկա պատրաստակամություն ու նվիրում, այս պատճառով պարգևը չի ծառայում, այդ տեղը բաց է մնում, սիրելիներս։ Այդ տեղը բաց է մնում։ Ինչն է պատճառը։ Դու գիտեք ես ինչ պարգև եմ, բայց ես պատրաստակամություն չունեմ։ Ես պատրաստակամ չեմ։ Բայց դու գիտեք Աստված ինձ ինչ պարգև է տվել։ Սիրելիս, բա դու նվիրում չունես։ Դու նվիրված չես Աստծո գործ անելուն։ Կներեք ես արտահայտությանս համար։ Ում է պետք այն պարգևը, որ մարդ չունի նվիրում ու պատրաստակամություն։ Գիտեք վերջում ինչի է վերածվելու այդ պարգևը, թաղելու է հողի մեջ։ Գիտեք վերջում ով է մեղավոր լինելու, ինչ որ մեկը, որ ինքը չի ծառայում, ինչ որ մեկը, հիմնականում հովիվը, բայց ինչ որ մեկը։ Դու գիտեք մենք չունենք երիտասարդներին առաջնորդող պարգև։ Ունենք պատրաստակամություն ու նվիրում չունենք։ Դու գիտեք մենք չունենք հովվի լավ օգնականի պարգև, դառիվ սպամաժենյա, օգնության պարգև։ Ունենք։ Չկան հենց եկեղեցի, որտեղ այդ պարգևը չկա։ Բա ինչ չունենք։ Պատրաստակամություն ու նվիրում։ Սրա համար կաղում է այս մասը, սիրելիներս։ Սրա համար ինչ որ մեկը գնում է խանութում, նայում է մեր երեխեքի համար շորեր, հետո գումարը տալիս առնում է, հետո այդ շորերը բերում է ստեղ։ Բայց քանի որ կազմակերպված չի, ինքը չի հասցնում բոլորին այդ շորերը տա։ Այդ մեկը այն մարդն է, ով այդ պարգևը չի։ Այդ պարգևը չունի նվիրում ու պատրաստակամություն, ու այդ գործով զբաղվում է մեկ ուրիշը, ով այդ պարգևը չի, ինքը չպիտի աներ։ Բայց ցավոք սրտի, նա ով պիտի աներ, ինքը չի անում։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Սրա համար այս կողմից կաղում է։ Բայց մենք ունենք լավ կազմակերպչական պարգև, ով ունի նվիրում, ով ունի պատրաստակամություն։ Ու մենք տեսանք, ինչ գեղեցիկ միջոցառում էր, հա, ամսի 6-ին։ Ինչն էր պատճառը։ Պարգևը բացահայտվեց Արևիկի, նվիրումը կար, պատրաստակամությունը կար։ Ես իրան բացահայտում էի նստած։ Ես ստեղ նստած բացահայտում էի Արևիկին, որ ինձ հարցեր էր տալի, անկաշկանդ։ Առանց խնդրի։ Լես աղջկան նայ, մի հատ էլ չի կաշկանում։ Մենք բացահայտում ենք։ Սա է, որ եկեղեցին ծառայում է պարգևներով։ Նա չի, որ մենք դրսից Երևանից մարգարե կանչենք, որ գա մեր մոտ մարգարյանա։ Մենք Երևանից առաքյալ կանչենք, որ գա ստեղ եկեղեցիներ հիմնի։ Մենք Երևանից ավետարանի ինչ կանչենք, որ գա ստեղ ավետարանի։ Դա չի, դրա մասին չի խոսքը։ Մենք գտնենք մեր պարգևներին։ Մենք բարձրացնենք, որ իրանք տեսնեն իրանց պարգևը։ Մենք խոսենք այսօրվա խոսքը, որ հասկանա, որ պարգևի հիմքում ընկած է նվիրումն ու պատրաստակամությունը։ Պարգևը չի գործում, եթե չկա նվիրում ու պատրաստակամություն։ Մարում է։ Երրորդ բանը, սիրելիներս, նվիրում, պատրաստակամություն ու զարգացնել պարգևը։ Ու այս ժամանակ միայն այս պարգևը, որ կցված է այս կոչումին,
ասում է, երբ որ քո սրտի աչքերը լուսավորվի, որ դու տեսնես այդ կոչման հույսը։ Հալելույա։ Շարունակությունը ինչ ասում։ Էլ ինչ կլինի, երբ որ մեր սրտի աչքերը լուսավորվեն, եւ ճանաչենք, թե ինչ է նրա կոչման հույսը։ Ինչքան է սրբերի մեջ նրա փառավոր ժառանգության առատությունը։ Երբ որ քո սրտի աչքերը լուսավորվի, առաջինը դու կհասկանաս որն է քո կոչման հույսը։ Գիտեք ինչի մարդիկ չեն հասկանում որն է իրանց կոչման հույսը։ Դեռ սրտի աչքերը չի լուսավորվում։ Գիտեք առաջինը ինչ է անում սատանան, երբ որ գերության է, երբ որ գերի է վերցնում հավատացյալին։ Աչքերն է հանում։ Երբ որ Սամսոնին գերի վերցրեցին փղշտացիները, առաջի բանը որ արեցին, ձեռքերը չկտրեցին, ոտքերն էլ չկտրեցին, չտանջեցին, աչքերը հանեցին, տեսողությունը վերցրեցին, տեսիլքը վերցրեցին, որ ինքը չհասկանա որն է իր կոչումը, որ ինքը այդ պարգևը վերցրած մենակ ասի, ես պարգև եմ, ես ուժի պարգև եմ, ես ավետարանչի պարգև եմ, ես մարգարեի պարգև եմ, ես հովվական պարգև եմ, հետո ինչ, հիմքում չկա պատրաստակամություն ու նվիրում սիրելիս, հասկանում եք ինձ, եկեք այսօր, այս խոսքը թող սենց չանցնի էլի, եկեք այսօր այս խոսքը վերցնենք, մտածենք, գնանք էլի լսենք, վաղ առավոտյան սա արդեն մեր YouTube-ի էջում կլինի, հա? Գնա մի հատ էլ լսի, հետո մի հատ էլ լսի, գիտեք, մենք ունենք լավ ավետարանչի պարգև, ով տնից ուղակի հեռախոսի զանգեր արել, ուղակի, ունենք երկրորդ ավետարանչի պարգևը, ով տնից էլի ուղակի հեռախոսի զանգեր արել, ու այդ զանգերով ասպես դե ինչ է որ արփիկը զանգել է էլի մի 15 ընտանիք, դե ինչ է վերջինեն զանգել է էլի մի 100 ընտանիք, ինչ էր կատարվում գիտեք եկեղեցում, ով կար, ով չկար չգիտի, տեղ չկար նստելու, այ դուք որ գայք նստելու տեղ չեիք ունենա, պատրաստական էին ունեն նվիրում, Բաուր է այս շաբաթ այդ պատրաստակամությունը։ Պատրաստակամությունը ինքը հարատև գործողություն է, հարատև գործընթաց է, ես միշտ պատրաստակամ եմ, ես միշտ նվիրված եմ, ես ինչին եմ նվիրված, Տիրոջ արքայության գործի, ինչին եմ նվիրված, եկեղեցու գործի, ինչին եմ նվիրված, ծառայությանը, ծառայելուն, ինչ-որ բան ստանում եք, սիրելի պարգևներ, գիտեք ձեզ ինչքան եմ սիրում, Էստերն է խոսում, հլի հիշի, պարգևդ ոնց էր փայլում, երբ որ կար նվիրում ու պատրաստակամություն, ու հիմինայի, ժանգոտելա, չկա նվիրում ու չկա պատրաստակամություն, գիտես ինչի, երորդին չէր հասը, զարգացնել, մենք չենք կանգնում, հավատացյալը, քրիստոնյան, այն մարդը չի ով կանգնում է տեղում, վայ ես ինչ լավ է, քարոզում եմ մարդիկ ապաշխարում են, վայ ես ինչ լավ է, ձեռս դնում եմ մարդկանց վրա մարգարեանում եմ, չէ, զարգացրու, գնա ավելի առաջ, տես ավելի խորը, քարոզի ավելի շատ մարդկանց, ամեն, մենք կհանգնելու ժամանակ չունենք սիրելիներս, մենք են ռելաքսի ժամանակ չկա, Արարատ 73-ը հիշում եք, այնքան տարվեց այդ հաղթանակով, այնքան ռելաքս եղավ, հաջորդ տարի սկի բարձրագույն լիգա չանցավ, այնքան են այդ հաղթանակին նայ, սկի երկրորդ բան մնացին,
Մինչև հիմի մեր մեծերը ընդեղ են նայում։ Մեր ֆուտբոլը բան, Հենոնովը, Արարատ 70, Իշտոյանը, հիշում եք, հա ժողովուրդ անցավ, գնաց։ Եկեք առաջ նայենք։ Հիշում եք, Սուրբ Ծննդյան ծառայությանը եկեղեցում տեղ չկար, անցավ։ Առաջ ենք նայում։ Առաջ ենք նայում։ Ամեն։ Հալելույա։ Մենք միշտ զարգանալու տեղ ունենք, միշտ աճելու տեղ ունենք, միշտ սովորելու տեղ ունենք։ Քո պարգևը միշտ զարգանալու, աճելու ու սովորելու տեղ ունի։ Ասա ամեն։ Մենք նենց լավ տեղեր ա գալիս ամեն ասելու, սենց թախծոտ աչքերով նայում եք, դե ասեք էլի, հալելույա, փառք Հիսուսին։ Լավն ա, չէ Հիսուսը։ Լավ ա, չէ որ մենք սենց բաներից ենք խոսում։ Բա որ չխոսանք, են վանաձորցիկ, բա որ չխոսանք, հետո որ մի բան լինի, չես ասի, բա կարմիր լույսի տակով անցնել չէր կարելի, հովիվ ջան, այ բա ասեիր էլի, են որ, չի կարելի կարմիր լույսի տակով անցնել, ես չգիտեի, կապ չունի, ակտը գրում ա, կապ չունի, հասկանում եք, չէ ինձ, մենք չենք թողելու, որ այդ ակտ գրողը ակտ գրի մեր վրա։ Մենք սովորելու ենք ու առաջ ենք գնալու։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Գնանք մի քայլ առաջ, թե հերիքա ես, թե մարսեք, թե գնանք։ Մեր եկեղեցին հասուն եկեղեցի է։ Մի քայլ էլ ենք առաջ գնում։ Երբ որ քո սրտի աչքերը լուսավորվում է, դու ինչ ես տեսնում։ Քո Ճանաչեք, թե ինչ է նրա կոչման հույսը, ինչքան է սրբերի մեջ նրա փառավոր ժառանգության առատությունը։ Այդ ինչքան է քո մեջ նրա ժառանգության փառավոր առատությունը, կծիպությունը չի, առատությունը, ինչքան է, չափը ինչքան է, թե չգիտեմ, Երբ որ քո սրտի աչքերը լուսավորվի, դու հետ ես իմանալու։ Մենք ինչ ժառանգություն ունենք։ Ինչքան է այդ ժառանգությունը։ Որ մասն է այդ ժառանգությունը։ Աստծո խոսքը ասում է, որ ամբողջ արծաթն ու ոսկին Աստված ասում է, որ ինձ է պատկանում, այդպես է թե չէ։ Որ մասն է քոնը։ Հռոմեացիների 8-րդ գլխում ով գրում է Ճիշտն ասած լավ կլինի, որ բոլորդ գրեք, սիրելնես։ Եկեղեցին այնտեղն է, քո միտքը մոռանալու է։ Գնալու ես ու մոռանաս։ Բայց երբ որ գրես թղթի վրա, չէ, գնալու ես տուն ասես, աղջին որ խոսքներ է, հովիվը որ կարդում էր, այն որ կոնկրետ մի հատ բան ասեց, ադե չեմ հիշում, ադե պետք է գրեր, էլի, ադե դու պետք է գրես։ Այմար երկուստ էլ գրեք։ Գրեք Հռոմեացիս 8:12 Հետո կգնանք, որ բացեք նոր կտակարանը, կտեսնենք, որ գործ քառակլոցից հետո գործը Հռոմեացիս, այս ինչ լավ բան է։ 8-րդ գլուխը կբացեք, 12-րդ խոսքը կկարդաք, սա է մեր կյանքի հիմքը, սիրելիներս։ Ու կտեսնեք, որ հիշեցի։ 8:16-ից 17 Ասում է, հոգին մեզ ասում է հայտնապես, որ մենք ժառանգ ենք, որ մենք Աստծո որդիներ ենք ու որդիներ լինելով Աստծո ժառանգն ենք։ Ու հետո բացատրում է ինչքան ենք ժառանգ։ Քրիստոսի հետ ժառանգ ենք ու Քրիստոսին ժառանգակից ենք։ Որպեսզի դու հասկանաս ինչքան է քո ժառանգությունը, մանրամասն Աստծո խոսքը բացատրում է, ինչքան Քրիստոսինն է, այդքան էլ քոնն է։ Կեսը Քրիստոսինը չի, կեսը քոնը։ Մենք փայ չենք, Սաշիկի պես չի ես։ 50-50 չի։ Ինչքան Քրիստոսինն է, մենք ժառանգակից ենք։ Այնքան էլ քոնն է։ Հասկանում եք սա ինչքան է։ Ինչ ուներ Քրիստոսը երկրի վրա։ Դա քեզ է պատկանում։
Բա ի՞նչն է պատճառը, որ չկա է ժառանգությունը, դե չկա էլի Հովիվ ջան։ Դեր քո սրտի աչքերը չի լուսավորում։ Դեր չես տեսել քո կոչման հույսը, որտեվ երբ որ քո սրտի աչքերը լուսավորի ու տեսնես քո կոչման հույսը, դու կհասկանաս, որ քո բարգավաճումը, քո օրհնությունը, քո կոչման մեջ է, քո պարգևի մեջ է։ Երբ որ քայլես քո կոչման մեջ ու քո պարգևի մեջ, այնտեղ նաև ֆինանսական մատակարարում կա։ Ամեն։ 3 քարոզ էլի սրա մասին ունենք քարոզած։ Հալելույա։ Հաջորդը, եւ որքան գերազանց ու մեծ է նրա զորությունը, որով նա զորացնում է մեզ հավատացյալներիս։ Էս ինչ զորություն է։ Էս ինչ զորություն է, որը որ գերազանց ու մեծ է, որով նա զորացնում է մեզ հավատացյալներիս։ Ասում եմ, որքան գերազանց է, ինչքան է այդ զորության չափը։ Ինչով է ինքը զորացնում մեզ հավատացյալներից, բա ինչի չի զորացնում ոմանց հավատացյալներին։ Ինչի մեկին զորացնում է, մեկին չի զորացնում։ Աստված խտրականություն է դնում, իհարկե ոչ։ Ինչ որ մեկի սրտի աչքերը լուսավորվել է, ինչ որ մեկը հասկացել է նրա շնորհքը, ինչ որ մեկը վերցրել է այդ զորությունը, ինչ որ մեկը մերժում է։ Ու հետո տեսեք ինչ է ասում շարունակությունը։ Որով նա զորացում է մեզ հավատացյալներիս համաձայն մեր գործերի, համաձայն մեր մեղքերի, համաձայն մեր պատվիրանները պահելու, չեք կարդում ոչ մեկը, մենակ ես եմ կարդում։ Բա ինչի համաձայն։ Համաձայն իր զորության ուժի ներգործության։ Ինչքան մեծ է իր զորությունը, որով նա զորացնում է հավատացյալներին, ինձ ու քեզ։ Ոչ թե համաձայն մեր գործածների, ոչ թե համաձայն մեր գործերի։ Շատերը կուզեին ստեղ գրած լիներ համաձայն մեր գործերի, որտեվ իրանք տենց են քարոզում Աստծո խոսքը։ Շատ հովիվներ չէին ուզի, որ ստեղ գրած լիներ համաձայն այն ինչ որ գրած է, համաձայն նրա զորության ներգործության, նրա ուզածով, նրա զորությունով։ Ինքը զորացում է մեզ ոչ թե համաձայն մեր գործերի, կամ մեր մեղքերի, կամ մեր բարի գործերի, այլ համաձայն իր զորության ներգործության, իր ողորմության, իր շնորհքի համաձայն։ Եթե ինքը մեր հետ վարվեր համաձայն մեր գործերի, մենք վաղուց արդեն մեռած կլինենք։ Նա մեր հետ վարվում է համաձայն Քրիստոսի կատարած գործի, սիրելիներս։ Իսկ Քրիստոսի կատարած գործի հետևանքով քո մեղքերը ջնջվել են, քո մեղքերը սրբվել են, քո մեղքերը ներվել են։ Դու էլ կարիք չունես գիշերը չքնելու, որտեղ 6 տարի առաջ վարսկին չար բան ես ասա, օրինակ եմ ասում։ Չկա այդ, չկա, միայն քո հիշողության մեջ է, երբ որ դու քո միտքը նորոգես ըստ Աստծո խոսքի, ստեղից էլ կգնա։ Ամեն։ Տերը չի հիշում քո մեղքերը։ Սիրելիս, Տերը չի հիշում քո մեղքերը։ Ոնց ընդհանրապես, այ ընդհանրապես։ Ինքը որ ներում է, հետո չի հիշում։ Տերը մաքրել է ամբողջությամբ։ Քրիստոսի արյունը ջնջել է, չկա էլ այդ քո մեղքերը։ Չկա։ Դու մի հիշի։ Ամեն։ Հալելույա։ Լավ բաներից էլ ենք, չէ՞ խոսում։ Հալելույա։ Գնանք առաջ, ու նայեք ինչ կատարվեց, ինչ զորության մասին է խոսքը։ Աստծո խոսքը ասում է, որ նա այդ զորությունը Քրիստոսով գործադրեց նրան մեռելներից հարություն տալով եւ նրան նստեցրեց իր աջ կողմում երկնքում։ Այդ զորությունը ինչով որ նա քեզ զորացնում է, ինչով որ նախատեսել է, որ դու ունենաս այդ զորությունը, առաջի անգամ այս զորությունը դրսևորվել է, որ Աստված Քրիստոսին մեռելներից հարություն է տվել։ Այդ ինչ զորություն է, այդ այն զորությունն է,
որը Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, այդ որ զորությունն է, Սուրբ Հոգու զորությունը, առաջի անգամ այն զորությունը, որով որ Աստված քեզ զորացնում է, դրսևորվեց Քրիստոսին մեռելներից հարություն տալով։ Բա մինչև այդ, որ կարմիր ծովը բացվեց, դա այդ զորությունը չէր։ Դա այդ զորությունը չէր։ Գիտեք, սա ինչ զորություն է, երբ որ մեղքը հաղթվեց, երբ որ Քրիստոս իր արյունը բերեց հոր մոտ, սրբության սրբոց, ասեց ես վճարեցի մեղքի գինը։ Այս ժամանակ ամեն Աստծու զավակ, ամեն հավատացող ունեցավ զորություն, ընդունելի շնորհքի զորությունը։ Սա նոր ուխտի զորությունն է։ Նոր ուխտը սկսում է Քրիստոսի մեռնելուց ու հարությունից հետո, ու առաջի անգամ նոր ուխտի զորությունը դրսևորվեց Քրիստոսի հարությամբ։ Ու Աստված ուզում է, որ այդ զորությունը գործի քո կյանքում, սիրելիս։ Այս ինչ բարձր բաներ ես ասում, հովիվ։ Աստծո խոսքն է ասում։ Ինչից է սա սկսում, սիրելիներս։ Ինչից է սա սկսում, երբ որ քո սրտի աչքերը լուսավորվում է։ Ամեն։ Տեսեք ինչքան կարևոր է, որ մեր սրտի աչքերը լուսավորվի։ Շարունակենք, թե հերիքա։ Կմարսեք մի քիչ էլ առաջ գնանք։ Եկեք մի քիչ էլ շարունակենք։ 10 րոպե ընդամեն, Արփիկ ջան, կգաս։ Ու Քրիստոսին դրեց ամեն իշխանությունից։ 21-րդ խոսքը։ Ամեն պետությունից, ամեն զորությունից, ամեն տերությունից ավելի վեր, ամեն անունից էլ վեր, որ անվանված է, ոչ միայն աշխարհում, այլ նաև հանդերձյալում։ Չկա մի անուն, որ Քրիստոսի անունից բարձր է։ Քրիստոսի անունը ամեն անունից բարձր է։ Սա միայն Ստեղ խոսքը միայն անձնական անունների մասին չի։ Ստեղ խոսքը ամեն անունի մասին է։ Քրիստոսի անունը ավելի բարձր է, քան մեղքի անունը, քան օրենքի անունը, քան քո գործերի անունը։ Այսօր որոշ քարոզիչներ քարոզում են, որ չապաշխարած մեղքը ավելի բարձր է, քան Քրիստոսի կատարած գործը։ Դու գիտես ով է ասել այդ մասին։ Ինչ կապ ունի ով է ասել։ Քրիստոսի կատարած գործը ավելի բարձր է, քան քո կատարած գործը։ Քրիստոսի կատարած գործը ավելի բարձր է, քան քո կատարած գործը։ Ու վերջի խոսքը, որ ուզում եմ կարդամ, եւ ամեն բան նրա ոտքերի տակ հնազանդեցրեց։ Ամեն բան։ Ինչ է նշանակում ամեն բան։ Ամեն բան։ Քո հիվանդությունը, քո աղքատությունը, քո խնդիրը, քո ընտանեկան վիճակը, քո հարցականները, ամեն բան առանց բացառության, քեզ նույնպես, ինձ նույնպես, եւ ամեն բան նրա ոտքերի տակ հնազանդեցրեց։ Սիրելիներս, Քրիստոս ամեն բանից բարձր է։ Մենք երբեմն մեր փոքր խնդիրը, ու ջուր մի հատ խնդիր ունենք, այնքան ենք բարձրացնում։ Աստված ասում է, ամեն բան նրա ոտքերի տակ է։ Քո խնդիրներն են։ Ասում ամեն բան նրա ոտքերի տակ հնազանդեցրեց, ու հետո մի բան նույնպես ասում է։ Եվ նրան եկեղեցու գլուխ դրեց, որ ամեն ինչից վեր։ Էլի ասում, մի քանի անգամ ասում, որ մենք լավ հասկանանք։ Ամեն բան նրա ոտքերի տակ, ու Քրիստոսն էլ ամեն ինչից վեր։ Չկա անուն, որ իր անունից վեր է։ Իր անունը Պուտինի անունից էլ ավեր, քո քաղաքապետի անունից էլ ավեր, քո գյուղապետի անունից էլ ավեր, քո մեղքի անունից էլ ավեր, հանցագործ աշխարհում ինչ անուն ուզում ա լինի,
շատ ավելի ցածր է, շատ իր ոտքերի տակ է։ Քան իր անունը։ Իր անունը ամեն անունից բարձր է։ Մի հատ պրոբլեմ, իր անունը բարձր է։ Անլուծելի իրավիճակ, իր անունը բարձր է։ Հիվանդություն, իր անունը բարձր է։ Հալելույա։ Եթե դու սա հասկանաս ու ընդունես, եթե քո սրտի աչքերը լուսավորվի սրա վրա, հենց հիմա այդ խնդիրների լուծումը սենց քո աչքի առաջով գնալու է։ Մենք սրա համար ենք աղոթք անելու, որ մեր սրտի աչքերը լուսավորվեն, սիրելիներս, որ մենք տեսնենք, թե ինչքան փոքր է մեր խնդիրը, ու ինչքան բարձր է իր անունը։ Ու վերջում կենտրոնական խոսք ասում է, որ է նրա մարմինը։ Տեսեք, ասում է, նրա եկեղեցու գլուխ դրեց, որ է եկեղեցին է նրա մարմինը, այն լրումը, որ ամեն ինչ լցնում է իրանում։ Եկեղեցին նրա մարմինն է ու այն լրումն է, լրում բառը, սա լրացում բառն է, սա ավարտում բառն է, սա ամբողջացում բառն է։ Ասում է եկեղեցին նրա մարմինն է ու ամբողջացումն է նրա, եկեղեցին է նրա ամբողջացումը, եկեղեցին է, որ ամբողջացում է Քրիստոսի կատարած գործը։ Նայեք նոր բացատրական թարգմանությունով ինչ է գրած։ Հետևաբար եկեղեցին Քրիստոսի մարմինն է, ամբողջացումն է Քրիստոսի, որ ամբողջացնում է ամեն ինչ, ամեն տեղ։ Աստծու կամքն էր, որ Քրիստոս բնակվի ամեն մեկիս մեջ, բայց սրանով հանդերձ Տերը նաև ծնեց եկեղեցին։ Ինչ է եկեղեցին։ Քրիստոս կոլյայի մեջ, գումարած Քրիստոս արփիկի մեջ, գումարած Քրիստոս հայկի մեջ, գումարած Քրիստոս իմ մեջ, գումարած Քրիստոս գյոզալի մեջ ու Քրիստոս բոլորիս մեջ։ Ու Աստված այսպես էր նախատեսել սիրելիներս, որպեսզի եկեղեցին, մարդիկ ովքեր լցված են Քրիստոսով, մարդիկ ում մեջ բնակվում է Քրիստոսը, ամբողջացնի Քրիստոսի կատարած գործը։ Մենք ենք, մեր վրայա, ասենց իմ բառերով ասեմ, ռաշոտը մեր վրայա։ Էլի իմ բառերով ասեմ, ստավկեն մեր վրայա։ Մենք ենք, որ պիտի Քրիստոսի գործ անենք այս քաղաքում։ Ուրիշ մեկը չի գալու անի, սիրելիս, դու պիտի անես։ Դու ես այս քաղաքի լույսը, քո մեջ է Քրիստոսը բնակվում։ Ամեն։ Մենք հասկանում ենք ինչի մասին է խոսքը։ Հալելույա։ Հալելույա։ Ուզում ես քո սրտի աչքերը լուսավորվեն։ Ուզում ես այս ամեն ինչը գա քո կյանքում։ Խոսքը ասում է, որ սա այսպես է գործում։ Երբ որ քո սրտի աչքերը լուսավորվում է, դու հասկանում ես քո կոչման հույսը, դու հասկանում ես քո ժառանգությունը, դու հասկանում ես այն զորությունը, որ բնակվում է քո մեջ, ու դու հասկանում ես, որ դու Քրիստոսի մարմնի մի մասնիկն ես, որ պիտի գործես։ Չէ, ես այն մասնիկն եմ, որ պարապա մնում միշտ, չկա տենց մասնիկ Քրիստոսի մարմնի մեջ։ Բոլորն են գործում։ Ամեն մեկը իր գործը ունի։ Ամեն մեկը մեր մարմնի մեջ չկա մի մաս, որ իր մեջով արյունը չի պտտվում, կյանքը չի պտտվում։ Դե դու կասես, դե կույրաղիքը այդքան էլ պետք չի, լավ էլ պետք է։ Հələ կույրաղիքը հանած մարդկանց հարցրա, դե գլաններն էլ է պետք։ Մեր մարմնի բոլոր օրգանները պետք են, սիրելիներս, բոլորը։ Մենք էլ Քրիստոսի մարմնի մի մասնիկն ենք։ Քրիստոսի մարմնի մեջ անպիտան մասնիկ չկա։ Դե ես կույրաղիքն եմ, ինչ շուտ հանեք գցեք, տենց մաս չկա։ Եկեղեցին այդ տեղը չի։ Եկեղեցին այնտեղն է, որ բոլորն են կարևոր։ Մենակ հովիվը կարևոր չի, մնացածը երկրորդական, ոչ սիրելիներս։ Բոլորս ենք կարևոր։ Բոլորս մի բան ունենք անելու, հասկանում եք։ Բոլորս տեղ ունենք եկեղեցում։ Բոլորս պարգև ենք։ Ու բոլորս պիտի ծառայենք մեր պարգևով ու փառավորենք Տիրոջը։ Ամեն։ Իսկ եթե դու մտածում ես, դե որն է իմ պարգևը, Տիրոջ հետ։
Ես չեմ պարգևներ տվողը։ Ասում է վեր բարձրացավ երկինք, Եփեսացիս 4 գլխում է գրած, հետո կբացեք կկարդաք։ Գերի վերցրեց գերությունը եւ մարդկանց պարգևներ տվեց։ Ռուսերենում գրած է «Չիլավեչեստվու» բոլոր մարդկությանը պարգևներ տվեց։ Ո՞րն է քո պարգևը։ Պարգև տվողի հետ, սիրելիս։ Ես չեմ քեզ պարգև տվել։ Ինքն է տվել։ Այսօր ունեցի ժամանակ առանցնացի ասա Տեր, լուսավորի իմ սրտի աչքերը։ Ես ուզում եմ հասկանամ որն է իմ պարգևը։ Ես ուզում եմ ծառայեմ իմ պարգևով։ Ես ուզում եմ հասկանամ որն է իմ կոչումը։ Աստվածն է չէ որ չի ասում։ Շատերը ասում են 6 ամիս ծոմպայից աղոթեցի ու չհասկացա իմ կոչումը։ Ես չգիտեմ իրանք ինչ են արել։ Երևի ծոմ են բայ որ Աստված խղճա, էլի, դեսեր իխեն սովածա մի բան ասենք։ Դրա համար էլ ոչ մի բան չեն ստացել։ Գնա սրտանց ասում ու ասա Տեր, ինչ ես ուզում որ ես անեմ այս կյանքում, որն է իմ տեղը, որն է իմ դերը, որն է իմ, որտեվ եթե դու չիմանաս, այդ տեղը բաց է մնալու, այս տեղը բաց է մնալու, ինչի մեր երիտասարդների ավակը չիմանա, ինչի բաց մնա այդ տեղը, գնա Աստծու մոտ սիրելիս, ամեն, ինչ գիտեք մեր եկեղեցու մարգարեներ չունենք, ունենք, գնա Աստծու մոտ սիրելիս, ավետարանիչներ գնացեք Աստծու մոտ, ուսուցիչներ գնացեք Աստծու մոտ, առաքյալներ գնացեք Աստծու մոտ, գնացեք ասեք Տեր որտեղ գնամ եկեղեցի ստեղծեմ, որտեղ գնամ եկեղեցի սկսեմ, որ գյուղում գնամ ավետարան քարոզեմ, ինչ ես ուզում որ անեմ, օգնության պարգևներ չունենք, ունենք, գնացեք Աստծու մոտ, ունենք, բիզնեսմեններ չունենք, այն էլ ինչքան ունենք, գնացեք Աստծու մոտ, գնացեք սիրելիներս, այսօր ժամանակ վերցրեք, այսօր թող ծառայությունը վերջանա, հիմա մենք աղոթ կանենք, խնդրում եմ կանգնեք իրար հետ աղոթ կանենք, բայց թող քո համար ծառայությունը չվերջանա, թող քո համար այսօր, այս կիրակի օրը, ամբողջ օրը լինի ծառայության օր, գնա տուն, առանցնացի, մի ասա, կնիքը մի հատ կոֆե դիրարի տենանք, չէ, կնիկըդ քեզ չի օգնի, կնիկը իր համար պիտի առանցնանա դու քո համար, ըտե ավելի շատ խանգարելու է, խոսալու է, կնգատ լսես, Աստծուն չլսես, թող ինձ ներեն բոլոր քույրիկները, բայց բոլորս գիտենք, որ սա ճշմարտություն է, գնա առանցնացի, Տիրոջ հետ, ամեն, բոլոր եղբայրները ուրախ են, բոլոր քույրիկները ծիծաղում են, յանի իրանց մասին չի խոսքը, աղջիս եմ վարցիկի մասին էր, ես տեն չէ, լավ էր բոլորը տենց է, ինքան եմ սիրում մեր եկեղեցու, և քույրիկներին և եղբայրներին, ինքան լավն ենք, Տերը առատապես օրհնի ամեն մեկին, գնացեք Տիրոջ մոտ, մի ժամ ժամանակ վերցրեք, նոր տարվա մեջ, մի ժամ ընդամենը, Աստված մեզ քանի ժամ է պարգևել, այսօր ամսի քանիսն է, 10-ն է, 240 ժամ արդեն, այս տարվա մեջ մսխել ենք, մի ժամ, ասա Տեր, ես առանցնանալ եմ, խոսա, ինչ անեմ, արդյոք իմ գործը մենակ կիրակի գալ է աթոռը տաքացնել գնալն է, որ չտաքացնեմ ոչ մեկ չի տաքացնի, հա, մեծ ծառայություն ունեմ, չէ, ավելին է քո գործը, հետ աթոռը բոլորն էլ կարում են տաքացնել, Տերը քո համար մեծ գործ ունի, մեծ ճանապարհ, մեծ կոչում, այդ տեղը բաց չթողես սիրելիս, հալելույա, Քոնն էլ մենակ է աթոռը տաքացնել չի, ես լավ եմ տաքացնում բոլոր տեղերով, լավ է, հալելույա Հիսուս, լավ է չէ որ ուրախ է մեր մոտ, տխուր բաներից չենք խոսում, դու ինչ որ բան, լավ գոնե, մի քիչ ինչ որ բան վերցրեցիր սիրելիս, օրհնված ես այսօր, ինչ որ հայտնություն ստացար, եկեք աղոթ կանենք, հալելույա Հիսուս, հալելույա Հիսուս, Հիսուս, Տեր, ինչ լավ Աստված ես դու Տեր, ինչ քաղցր Աստված ես դու Հիսուս, ինչքան ես մեզ սիրում Տեր, դեռ տարիներ ու հավիտենություն է պետք լինելու Տեր,
որ մենք քո սերը, քո գործի մեծությունը կարողանանք հասկանալ Հիսուս։ Ինչքան խորն է քո խոսքը Տեր, ինչ խորություններ ունես քո խոսքում Տեր իմ արքա։ Տեր աղոթում եմ քո ժողովրդի համար Տեր, աղոթում եմ մեր եկեղեցու ամեն մեկի համար Տեր, ամեն ծառայողի համար, ամեն եկեղեցու անդամի համար, ամեն նորահավատի համար, ամեն ընտանիքի համար Տեր։ Ու աղոթում ու խնդրում եմ Տեր, որպեսզի տեսնեն քո խոսքի մեծությունը Տեր, քո խոսքի գանձ լինելը, քո խոսքի թանկ լինելը, քո խոսքի կարևորությունը Տեր, որ քո խոսքն է Տեր, որ ժայռա մեր կյանքերում, քո խոսքն է մեր ոտքերին լույս տվողը Տեր։ Օրհնում եմ ամեն մեկին Տեր, բացիր մեր սրտի աչքերը Տեր, բացիր, որ մենք հասկանանք Տեր իմ արքա, հասկանանք Տեր քո կոչման հույսը, քո ժառանգության մեծությունն ու ճոխությունը, քո զորությունը, որը որ ուզում ես, որ դրսևորվի մեր կյանքում Տեր, ու որ հասկանանք, որ մենք քո մարմինն ենք, քո մարմնի մի անդամը Տեր Հիսուս։ Մենք քո մարմինն ենք, քո լիությունն ենք, քո ամբողջացումն ենք Տեր, քո գործի անողն ենք Տեր, քո հետևորդն ենք Տեր, դու ամեն բան արեցիր Տեր իմ արքա, ու մեզ թողեցիր ես երկրի վրա, որպեսզի մենք քո գործ անենք Տեր։ Հալելույա, հալելույա։ Տեր ամեն ինչ արեց ու քեզ թողեց, ասա ինձ, քեզա թողե, ինձ չի թողե, շատեր ասում են Տեր ամեն ինչ արեց ու հովիվին թողեց, որ հովիվը իրա գործ անի, չէ սիրելիս, չէ սխալվես, քեզա թողե, Անուշաբան քեզա թողե, Անդո քեզա թողե, Արտուր քեզա թողե, Թաթուլ քեզա թողե, Արտակը գիտի, որ իրան թողել այլ չեմ ասում, քեզա թողել Հիսուսը, իրա գործը անելը քեզա թողել, սիրելիս, արա իրա գործը, քայլի իրա հետ, ապրի իրա հետ, գիտես, մի հատ բան ասեմ, մի հատ գաղտնիք եմ ուզում ասեմ, շատերը մտածում են, անկեղծ ուզում եմ դու ես հասկանաս, շատերը մի փոքր խնդիր կամ փոքր հիվանդություն ունեն, ասում են տեսնես ով ինձ կօգնի, Աստված որ նայում է քեզ, ինքը քո մեջ հզոր մեկին ա տենում, ասում է տեսնես ինքը ում կօգնի, տեսնես Նեռան ում կօգնի, տեսնես Կոլյան ում կօգնի, Կոլյանը մտածում է մեկը լինի ինձ օգնի, Աստված ասում է դու չգիտես դու ինձ զորավոր ես, Գեդեոնը ալուր էր ծեծում, որ փախցներ փղշտը մադիանացիների ձեռքից, որ ուտեր չմեռներ, Աստված եկավ ասեց ով հզոր զորավոր, նայեց ասում է կողքերս մարդ կա, ասում է դու քո հետ եմ այդ տղա, դու ազատելու ես այս ժողովրդին, ասում է ոնց, բայց էլ գիտեմ մի բան պետք է մեկը լինի ինձ օգնի, սիրելիս եկեք դուրս գանք այս մակարդակից, մեկը լինի ինձ օգնի, դու հզոր մեկն ես, Աստված քո համար ունի մեծ գործեր, զորավոր գործեր, որպեսզի գործես այս երկրի վրա, ամեն, ամեն, ասա ես այդպիսին եմ Տեր, Արփիկ ջան, եկեք իրար հետ հավատքով հռչակում անենք, ես ուզում եմ դու քո շուրթերով ասես, ասա ես հզոր մեկն եմ, Ես զորավոր եմ, ես հաղթող եմ, ու ես մեծ գործեր եմ անելու, ես մեծ մեկն եմ, ես մեծ եմ, ես փոքր չեմ, ես մեծ եմ, ես Աստծու զավակ եմ, ու ինչպես նա էր ես երկրում, այդպես էլ ես եմ, ամեն, Աստծո խոսքը ասում է, ինչպես նա էր այս երկրում, Հիսուսի մասին է, ասում է այդպես էլ դուք եք։ Իսկ ինչպես էր նա, Հիսուսը ման էր գալի, ասում էր, Տեր աս ինձ ով կօգնի, չէ, Հիսուսը ման էր գալի, որ մեկին գտնի ու օգնի, մեկին գտնի ու փրկի, մեկին գտնի ու բժշկի։ Հալելույա, դու տենց ես, տես քեզ այդ աշկերով, ընդունի քեզ այդ աշկերով, Մարսի ես,
գնատուն մտածի, էլի մտածի, էլի լսի ես քարոզը, էլի դավանի ես խոսքը, մինչև դու տեսնես դա։ Հիսուսի անունով։ Ամեն։ Հալելույա։ Թող Աստված օրհնի քեզ, թող Աստված պահի քեզ, թող Աստված զորացնի քեզ, քեզ ու քո ընտանիքը, թող Տիրոջ օրհնությունը լինի քո ընտանիքի, քո գործերի, քո ֆինանսների, քո առողջության, քո մարմնի վրա, Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Մի շաբաթվա կերակործես, գնացեք ու մարսեք։ Հալելույա։ Եկեք փառաբանենք մեր Աստծուն։ Հաղորդություն։ Ինչ է, հա, վայ, հաղորդություն ունենք ժողովուրդ։ Հասմիկ ջան, ով է, Արև ջան, արի Հասմիկ այդ ծառայի խնդրում եմ։ Եկեք հաղորդությամբ այն ինչ որ լսեցիք, այն ինչ որ ասեցիք, եկեք հաղորդությամբ կնքենք սա, պեչատենք սա։ Աստծո խոսքը ասում է, որ ասում է Տեր Հիսուս Քրիստոսը ընթրիքի ժամանակ, Հասմիկ ջան, այս կոտրի, ինձ մի կտոր հաց տուր, այսպես, ասում է Տեր Հիսուս Քրիստոսը ընթրիքի ժամանակ նստած տղերքով, 13 հոգով նստած տղերքով, ընկերներով, առաքյալներով, արդեն ասել էր, արդեն ձեզ ընկեր եմ ասում, հաց էին ուտում, ասում է վերցրեց հացը, ասեց սա իմ մարմինն է, որ կոտրվում է ձեր համար, իմ մարմինը մահանում է, որ ձեր մարմինը ապրի, ես եմ գնում մահվան, որ դուք չմահանաք, ինձ են ծեծում, որ ձեզ չծեծեն, իմ մարմինն է վիրավորվում, որ դուք բժշկվեք, հասկանում եք ինչ ասում, ես գիտակցաբար եմ գնում դրան, ոչ ոք ինձ չի ստիպում, ոչ ոք չի կարա ինձ ստիպի, բայց ես գնում եմ, որպեսզի ինձ մտրակեն, որպեսզի դու բժշկված լինես։ Լսեք, Տերը ասում է, երեխեք մի խոսեք, լուռ եղեք, մեծ ու փոքր երեխեք, լուռ եղեք։ Ես չեմ աղոթելու ոչ մեկի համար։ Ես ուզում եի աղոթել, բայց Տերը ինձ ասեց նոր։ Ասեց հաղորդության ժամանակ ես բժշկելու եմ։ Ես բժշկելու եմ։ Ես բժշկելու եմ։ Տերը բժշկելու է։ Մեր Աստված հրաշագործ Աստված է։ Ինքն է մարդուն ստեղծել։ Ինքը չի կարա աչք ստեղծի։ Ինքը չի կարա ոտ աճացնի։ Այն էլ ոնց կարա, այն էլ ոնց կարա, ոչ մի բան իր համար անհնարին չի, ինքը չի կարա խաղաղություն տա, այն էլ ոնց կարա, ոչ ոք Հիսուսին չի ստիպել, ինքը հոժար կամքով, Հիսուսի մարմինը, ասում սա է այն մարմինը, մենք այսօր ընդունելու ենք այն մարմինը, որին որ խոցել են, որ դու բժշկվես։ Մենք այսօր ընդունելու ենք այն մարմինը, որը որ մահացել է, որ դու ապրես։ Ու այս մարմինը կոտրվեց, ասեց կոտրեց, ասեց կերեք։ Եթե դուք տեսաք, հացերը միասին էին, բայց կոտրվեցին։ Իմ ինտեղ շատ կտորներ կա, ու չգիտեմ ինչի էլի մշրում է հասում։ Հերիքա, մի մշրում։ Հանգիստ, հանգիստ։ Երբ որ մենք ուտենք, իսկ մենք ով ենք, մենք Քրիստոսի մարմինն ենք, այսօր խոսեցինք։ Երբ որ մենք ուտենք, ընդունենք Քրիստոսի մարմինը, գիտեք ինչ է կատարվելու սիրելիներս։ Սա դառնալու է մի հատ մեր մեջ միաբանվելու է։ Ամեն, ամեն։ Հետո Աստծո խոսքը ասում է, Քրիստոս հետո վերցրեց, հա, այս մի հատ գինի տվեք, այս արփիկին եմ տալիս։ Հետո Աստծո խոսքը ասում է, որ Քրիստոս ուզում է իր աչքի առաջ լինի, ինքը նայ է ընթացքում։ Ոնց որ բոլորը նայում են այդ գինուն։
Վերցրեց գինին։ Եթե դու մտածում ես հովի բաժակը խիա միշտ արծաթ է, մերը պլաստմաս, ես կասեմ արծաթ չի։ Բայց եթե արծաթից բաժակ ունեք տունը, կարաք բերեք արծաթ լինի։ Հետո Հիսուսը վերցրեց գինին, ասեց սա իմ արյունն է, որը որ թափվում է նոր ուխտի համար։ Երբ որ մենք ընդունում ենք հաղորդությունը, երբ որ մենք ընդունում ենք Քրիստոսի արյունը, մենք նորից հաստատում ենք մեր ուխտը։ Ասեց ինչքան անեք սա, արեք իմ հիշատակի համար։ Հետո ասեց, որը որ թափվում է ձեր մեղքերի թողության համար։ Հիսուսի արյունը թափվել է քո մեղքերի թողության համար։ Դու ընդունել ես իր արյունը, քո մեղքերը էլ չկան։ Ամեն։ Եկեք խոնարհենք մեր գլուխները։ Երեխեք բոլորը սաղոթքի ենք անում, փակեք ձեր աչքերը։ Լույզիկներ, հասիկներ, բոլորս։ Տեր Հիսուս, մենք մոտենում ենք հաղորդության սեղանին, Տեր, հասկանալով, գիտակցելով, Տեր։ Մենք գալիս ենք քո առաջ քո երկյուղով, քո սիրով, ու քո շնորհքը, ու քո ողորմությունը, ու քո բարեհաճությունը հասկանալով, Տեր։ Մենք շնորհակալ ենք, որ ներել ես մեզ, Տեր, մաքրել ես մեր մեղքերը քո արյամբ։ Մենք շնորհակալ ենք, որ մենք քո ընտանիքի անդամն ենք, Տեր։ Մենք շնորհակալ ենք, որ մենք քո զավակներն ենք, Տեր։ Մենք շնորհակալ ենք, որ մենք մտել ենք քո հետ ուխտի մեջ, որը որ դու կնքել ես հոր հետ, ընդունելով քեզ, ընդունելով քո կատարած գործը, մենք դառել ենք քո ուխտի մի մասնիկ։ Տեր, խնդրում ենք, Հիսուս։ Տեր, խնդրում եմ, որ երբ որ քո զավակները, Տեր, կընդունեն քո մարմինը ու քո արյունը, բժշկեսով բժշկության կարիք ունի, Տեր։ Բաց թողեսով ազատագրության կարիք ունի, ուղղակի թող գա իր կյանքում ազատագրում, Տեր։ Թող ամեն մեղքի գերություն լինի քանդված Հիսուսի անունով, երբ որ քո արյունը ու քո մարմինը կընդունի քո զավակը։ Ամեն վախ Հիսուսի անունով, ամեն գիշերային մղձավանջ Հիսուսի անունով, ես հենց հիմա արգելում եմ Աստծո տնից, ասում եմ դուրս ես վարքյանից, Հիսուս Քրիստոսի անունով։ Վախը Աստծո զավակի կյանքում տեղ չունի։ Հիվանդություն Հիսուսի անունով, ես դուրս եմ վռնդում քեզ Աստծո տնից, ասում եմ հենց հիմա, հենց այս վարքյանին, թող գա կատարյալ բժշկություն ամեն Աստծո զավակի կյանքում, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հալելույա։ Տեր, մենք շնորհակալ ենք, որ մենք արդար ենք, շնորհակալ ենք, որ մենք սուրբ ենք, շնորհակալ ենք, որ մենք քո զավակն ենք, շնորհակալ ենք, որ մենք մաքուր ենք։ Շնորհակալ ենք, որ մենք ունենք քեզանից վերստին ծնունդ, ու թող փառավորվի քո սուրբ անունը, ու ողջ օրդ ասեց, ամեն։